Հարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր 13 դեկտեմբեր 2019-ն է։ Երեկ ուշ գիշեր Երևանի ժամով Ամերիկյան Միացյալ Նահանգներու Սենատի պալատը, ինչ որ ընդունեց հայոց ցեղասպանության ճանաչման փանացևը։ Այնինչ որ նույն փանացևը, նույն տեքստը մի ուգես ամիս առաջ մոտ 296 թիվ գրող ներկայացուցիչներու պալատն է, որ ընդունեց, պետք էր, որ երկրորդ պալատն ալ ընդուներ ձերագուտականներու, եւ այսպեսով այսօր արդեն մենք կտեսնենք ողջ հայությունը աշխարի 4 անգիններուն խանդավառ վիճակի մեջ են, իրար շնորհավորանք, հաղթանակ տարածի վիճակի մեջ են։ Իհարկե, բոլորնից ուրախ ենք, բոլորնից քոհ ենք, շնորհակալ ենք Ամերիկյան Միացյալ Նահանգներու Սենատին, որ վերջապես պաշտոնապես ճանաչեցին հայոց ցեղասպանությունը, հայոց դեմ կատարված ցեղասպանությունը։ Եկեք հարազատներ միասին մենք քիդական մոտեցումով հասկանանք, թե ինչ կնշանակեն այս ճանաչումները։ Ըլլա ներկայացուցիչներու պալատը, ըլլա ձերագուտականներու պալատը։ Ուրեմն, կոնգրեսի մեջ ընդհանրապես կան 4 տեսակի փանացևեր, ասենք։ Երկու հատը օրենքի ուժ ունին, իսկ մյուս երկու հատը փարոյական են, կամ ինչ որ բահի տակ գեցված քթիրքորոշում եւ խորուրդ տալու իմաստով ոչ մեկ օրինական ուժ ունին։ Ուրեմն այս 4-ը նշենք մեկ հատ միասին։ Գա բիլզ, այսինքն օրինակը ձեր, որ պետք է անպայման ներկայացուցիչներու պալատը եւ ձերագուտականներու պալատը ընդունին, եւ հետո նախագահը ստորագրի։ Եթե նախագահը չստորագրի, վետո ունի, իդ կվերաթարնա պալատներուն եւ պալատները իրավունք ունին երկու պալատները ընդունել։ Երկրորդ անգամ կամ առաջին անգամ են ընդունվել նախագահի ստորագրության հետո, այդ օրինակիցը կվերածվի ինչ որ Միացյալ Նահանգներու օրենք։ Երկրորդը joint resolutions գոչվի, այսինքն համադեղ փանացև։ Համադեղ փանացևը կրեթե նույնն է, ինչպես որ bills-ը։ Մեկ դարբերությամբ, որ որպեսի անցնի երկու պալատներու միջոցով, պետք է յուրաքանչյուր պալատի 2/3 ցայնը ստանա, առավել Միացյալ Նահանգներու 75%-ը պետք է որ համաձայն լինի։ Այս բարակային նախագահի ստորագրության պետք չի գա, եւ անցնելու բարակային joint resolution-ը ուրեմն գտարնա Միացյալ Նահանգներու սահմանադրության մաս կգազմի։ Երկուքն էլ բարդաթիր են Միացյալ Նահանգներու պետական կառույցներուն համար, պետք է որ իրագործեն, պետք է որ գործնական, քաղաքական, իրավական քայլեր առնեն այդ որոշումներու կամ օրենքներու կամ փանացևերու հիման վրա։ Գտնվում է երկուքը։ Մեկը the concurrent resolution, իսկ մյուսը simple resolution։ Եվ յուրաքանչյուր as bills, joint resolutions, concurrent resolutions եւ simple resolutions իրենց թվարկման, այսինքն կոդի իրենց ծևը ունին։ Օրինակ simple resolutions-ը այսպես է սենատի բարակային S res 150, այնինչ որ 3 քվեարկեցին։ Joint giga G rezo GR rez եւ TV-ը գծրվի։ Երեկվա ընդունվածը simple resolution-ներ։ Հիմա concurrent-ն էլ այնպեսի բանն է, որ գրնա ինչ որ միտքի մշուրջ թիրքորոշում արդահայտելու համար երկու պալատները գրնան բաննել, քվեարկել, եւ joint resolution-ի համար պետք է երկու պալատները ընդունին, իսկ simple-ը պալատները մեկու ընդունին, արդեն գփավեք, այն որ պալատի թիրքորոշումն է, պալատի միտքերն է, որ գարդահայտի, բայց ընդհանրապես ասոնք օրենքի ուժ երբեք չեն ստանար, երբեք։ Ոչ եթե միասին ընդունվեցան, ոչ եթե այն բարակային, որ նախագահը ստորագրի, երբեք concurrent եւ simple երբեք օրենքի ուժ չեն ստանար։ Ուրեմն, այնինչ որ ցեղասպանության ճանաչման մասին
երկու անգամ ներկայացիչներու եւ ծերագուտականներու պալատներու կողմէ ընդունուեցան simple resolutions էին, այսինքն լոկ փարոյական դիրքորոշում ունի։ Փարոյաբես երկու պալատները գսեն, որ այո, ցեղասպանություն դեղի ունեցավ եւ պետք է որ հասավանդվի ինչ որ ամերիկյան դբրոցները ներս եւ այլն։ Վերջ։ Վերջ։ Այս ինչ որ հիմա ներգայացուցի, դուք կգնաք ձեր աչքերով գարտալ, դեսնել, սորվիլ, բարձաբես Google-ի մեջ search արեք։ US resolutions types։ Չէ՞ արդեն ուղագի դուրս գուկա։ Լա սենատի գայքի վրա, լա representative palace-ի կամ բալադի գայքի վրա։ Չորս տեսակները հստակ բացադրված են եւ ինչպես կթվարկվի, դուք այդ թվարկման կոդեն դիմանակ, որ այն ռեզոլյուշնը, որ կամ փանացե, որ 3 ընդունվեցավ եւ մյուս ամիս առաջ, անոնք simple resolution-ը։ Ոչ մի օրինական ուժ ունին։ Հիմա երբ որ մենք ճիշտ կմոդենանք հարազատներ մեր ազգային հիմնախնդիրներուն վերապերող հարցերուն, մենք ճիշտ իմանանք, թե մենք ուր ենք, որ խանալ պետք է, դխրիլ պետք է, ածկեց հետո ինչ որ աշխատանք պետք է, թե պետք չէ, այս բոլորը ավելի հստակ կլա։ Մենք իզուր աշխարի արջև պետք չէ, որ անքիդագի ցևով ներգայանանք։ Հիմա աշխարը որոշ չափով երբեմն գծի ծաղի է, որ հայությունը ինչ որ ցեղասպանություն փարզեմ օդը գելնեն։ Ուրախանա, շնորհակալություններ կհայտնեն։ Այո, մենք միշտ ալ շնորհակալություն կհայտնենք։ Վերջը վերջում մեր ազգի դեմ ահրելի մեծ ոճիր կորզաթրված է, ցեղասպանություն դեղի ունեցած է, եւ ինչ որ ովևէ պետություն, եթե ջանչնա այդ ցեղասպանությունը, շատ լավ բան է, փարոյաբես լավ կսկանք։ Ինչու փարոյաբես սկսեմ, քան որ ընդհանրապես միջազգային օրենքի մեջ չկա այդպես պայման, որ հայոց թեմ իրակորձված ցեղասպանությունը նախ պետք է ճանաչվի եւ հետո ինչ որ արևմտյան Հայաստանի կամ ընդհանուր հայության իրավունքները իրակորձվին, ոչ այդպես բան չի։ Ցեղասպանության ճանաչումը լավ է, ինչ որ թատական կորձերու մեջ կորձոնը ավելի մենք մեր ցերքի մեջ կունենանք, որ ուժ գտա մեր կորձընթացին, բայց պայման չէ։ Մենք ունենք ավելի ուժեղ ինչ որ փաստաթղթեր, որ թատական կամ միջազգային ադյաններու արչև, եթե արձարծվին, եթե կարողանանք մուտք կորցել այդ փաստաթղթերով, մեր իրավունքները լրիվ բավարարված են պետք եղած փաստերով։ Օրինակ Սևրի Թաշնակիրը, որ արևմտյան Հայաստանի ղարավարությունը 24 հունիս 2016-ին վավերացուց եւ այդ վավերացման հետևանքով մենք շոշափեցինք որոշ փոփոխություններ եւ որոշ լարվածություն Թուրքիո իշխանություններու կողմեն, հիշեցնեմ, այսինքն մենք ընդունեցինք 24 հունիսին 2016-ի, արդեն հուլիսի 15-ին այդ հեղաշրջման խնդիրը դեղի ունեցավ, իսկ հուլիսի 27-ին Թուրքիո նախագահը տրավ կնաց Մոսկվա եւ ներողություն խնդրեց Ռուսաստանեն Սոխոյ 24 հարվածելու պատճառով ստեղծված այդ լարվածությունը թույլատրելու համար։ Բարդատրված էր, որ ներողություն պետք է խնդրի։ Գնաց, ներողություն խնդրեց, մինչ այդ գլուխ բռնած էր։ Ուրեմն սկսած, որ ինչ որ բամը գա, որ փոխվեցավ։ Սա թեթևիչարնենք հարազատներ, այստեղ գա քաղաքական աշխատանք, ուրիշ արիտներով կբացադրենք մանավանդ եկող տարի 2020-ին Սևրի Թաշնակրի Հայաստան պետության, ամբողջական Հայաստան պետության, արևմտյան Հայաստանի տարածքներում վրա միջազգային ճանաչում ստանալու 100-ամյակն է 19 հունվար 2020-ին, այսին 2.5 ամիս հետո հազիվ։ Ուրեմն ադիկա մենք կխորանանք այդ հարցերում մեջ ուրիշ անգամ, հիմա կխոսենք այս ռեզոլյուշնի մասին, փանացևի մասին։ Հարազատներ, մեզ ինչ պետք է, մեզ պետք է դամքը, այդ քերհզոր գարկը պետություններու մոտ հայկական հարցին լրջորեն մոդենալու եւ արևմտյան Հայաստանի իրավունքները իրականացնելու լուրջ մոդեցում պետք է։ Եվ այսօր յուրաքանչյուր հայկական քաղաքական, ասենք, խնդիրներով սպառվող գոմ, ինչպես արևմտյան Հայաստանի ղարավարությունը, պետական կառույցը,
պետք է գետրոնանա իր աշխատանքները այդ կերհզոր պետություններու մոտ այդ վճռագամությունը առաջացնելու ուղությամբ։ Այնինչ որ մենք կփորձենք ընել արդեն 15 տարի է ի վեր եւ հատկապես վերջին 2-3 տարիները։ Միացյալ Նահանգները ցեղասպանության ճանաչման Հանացևին պետք չունի, եթե իրոք ինքը մտածիր է հայ ժողովուրդին ինպաստ ինչ որ քայլ մարնի։ Մենք ունենք Woodrow Wilson-ի իրավարար վճիրը։ Հիշեցնենք, որ Միացյալ Նահանգները արդեն 1951-ին ջանցած էր հայոց ցեղասպանությունը, երբ որ ստորագրեց ցեղասպանություններու ոճիրները, ոճիրներու բաժման եւ գանխարգելման մագի հրճագակրի տակ, որու նախապանի մեջ հիշված էր որպես օրինակ հայոց ցեղասպանությունը։ Ուրեմն ճանաչումը գար։ Հիմա եթե լուրջ է Միացյալ Նահանգները եւ իսկապես գուզե հայ ազգին ինպաստ քայլ մարնել, որը ինքը շատ լավ կգրնա եւ ոչ մեկ ցուլդովության պետք չունի, իր ինքնիշխան որոշում են գախյալ է իրականացնել Woodrow Wilson-ի իրավարար վճիրը։ Woodrow Wilson-ը իրավարար վճիրը արդեն դարձած է սահմանադրության մաս, քանի որ գնկված է ոչ թե Woodrow Wilson-ի գնիկով որպես նախակա, այլ Միացյալ Նահանգներու քերակույն գնիկով։ Ուրեմն Միացյալ Նահանգները ուրիշ պետություններու պես բանեմը վախնալու կամ բանեմը հաշիվը ընելու այդ վիճակի մեջ չեն, ինչպես օրինակ բարձ ուրիշ երկիրը, ասենք Ռումանիա կամ Ճապոն, պիտի սպասե ինչ որ ուրիշ քերհզոր պետության մգեցվածքը, որպեսզի ինքը դիրքորոշումը արի։ Միացյալ Նահանգները այդպես չէ։ Այսօր եթե իրենց քերակույն շահերը ենթադրեն, որ Woodrow Wilson-ի իրավարար վճիրը պետք է որ իրականացվի, իրենք իրականացնեն։ Քան որ բարդացիր է 27 պետություն այսօր բարդավոր են այդ իրավարար վճիրով, այսօր մասին շատ մահայեր չեն գիտեր։ Ինչպես այս Փանացևի մասին, ես վստահ եմ, ոչ մեկ լրատվամիջոց, ոչ մեկ գոմ այս ձևով պիտի չի բացատրի մեր հասարակության, թե ինչ կնշանակի այս ճանաչումը։ Ունի իրավական ինչ որ ուժ, թե բարձ փարոյական է, որ ոչ մեկ ձևով չի գրնար։ Փարոյական է զատ, փարոյական գոմը այո բավարարված է, բայց փարոյական է զատ կորզնական կետնի վրա ինչ որ բան չի փոխեր։ Եթե փոխե գրնա մեկ բանով դրական ասոցիացիոն ունենալ, ադալ որ այլ երկիրներ, որ մինչև մադադան սումի մեջ էին, գրնան ավելի համարձակ կերպով իրենք ալ իրենց հերթին այդ ճանաչումի ուղությամբ երթալ, որու համար շնորհակալ մենք կլինանք ոչ ավելի։ Հիմա վերադառնանք կորցնական քայլերու մասին խոսելու։ Հարազատներ, խնդրեմ, հազար անգամ խնդրեմ, հայոց ցեղասպանությունը, հայ ժողովրդի թեմ Արևմտյան Հայաստանի տարածքներում վրա դեղի ունեցած ցեղասպանությունը, միայն 1.2 միլիոն հայու չարթը եւ դեղահանումը չէր, այլ մեր հայրենիաց հայրենիքի հողի կրավումն ալգար հետը։ Մենք 1.2 միլիոն միայն զոհ չէ որ վնասած ենք, մենք այդտեղ ահրելի մեծ հայրենիքի տարածք կորցնուցած ենք։ Սա գցանգանամ, գխնդրեմ, որ մեր ողջ հայությունը շատ լավ զանազանեն։ Ցեղասպանության ճանաչումը մեկ բան է, հողային իրավունքներու իրականացումը ուրիշ բան է։ Եվ գնկատեք, մենք չենք սեր բանջադիրություն իրավունքներու բանջ, սա անիմաստ կորզնական աշխարի մեջ բանջելը անիմաստ բառն է։ Բանջադիրությունը գհիշենք եւ գբան, ի՞նչ կբանջենք։ Մենք իրականացնենք այդ, պետք է իրականացնենք եւ աշխատենք իրականացնելու այդ իրավունքները։ Ուրեմն ցեղասպանության գորուստը ան վերադարձի անվերականգնելի է։ Մեր հարազատներն են։ Յուրաքանչյուրիս Կերտաստանի մեջ մենք ունենք զոհեր այդ ցեղասպանության։ Չենք կարնար վերականգնել։ Անցավ քնած բնության օրենքն է։ Իսկ հողը վերականգնելի է։ Այսօր ինչու ողջ հայությունը գխոսի ցեղասպանության մասին, ոչ ոք գխոսի հողերու վերադարձի մասին։ Ինչու եղբայր։ Մեր հայրենիքը գործված է, գսեն, գործված հայրենիք։ Չէ գործված, մենք գործված ենք։ Մեր ժողովուրդը գործված է։
իր իրավունքներուն, իր հողին, բնիկության հողին, հայրենիքի հողին դեր կանգնելու ունակությունը գործուն ցուցած է, հայրենիքը չէ գործված, հայրենիքը այնտեղ է, կրաված է, ով է գործուն ցնողը, ով է գործվածը, մեր վճռականությունն է, մեր ազգային պատվախնդրությունն է, որ գործված է, այսօր արմենյան Հայաստանի պետական կառույցը հազար անգամ կփորձե այդ ազգային արժանապատվությունը և վճռականությունը վերականգնել մեր հարազատներու մոտ, այնինչ որ չընկալվիր մեր հայության կողմեն, կընկալվի շատ թանթաղ զարգացումով, արթնանք հարազատներ, անդրադառնանք մեր հիմնախնդիրներուն և ճիշտ ձևով մոտենանք, այսօր բոլորս, մենք և դուք, բոլորս, չկա այստեղ զանազանություն, մեզ մեր պահանջված է մենք դեր կանգնենք մեր իրավունքներուն, ճիշտ իմանանք մեր ազգային խնդիրները, քաղաքական և գիտական մոտեցումով մոտենանք մեր ազգային խնդիրներուն և արդեն շուտով պիտեսնենք, որ մենք շատ գործ ունենք։ Մինչև քալ հանդիպում, ձեզ կողջունեմ։